Ողջունում եմ բոլորիդ, ժողովուրդ ջան, ուրախ եմ ձեզ տեսնել իմ ալիքում։ Սկսել ենք արդեն մեր աշխատանքային օրը, անցկացրեցինք մեկ աշխատանքային սեանս մեր թիմով։ Հիմա մինչ երկրորդ աշխատանքային սեանսին անցնելը կար որոշ ժամանակ եւ որոշեցի անցկացնել մեկ աշխատանքային սեանս ձեր հետ։ Հիմա միասին կընտրենք մեկ արժութային զույգ, կվելուծենք եւ կբացենք գործարքներ։ Ուրեմն տվյալ արժութային զույգում տեսնում ենք դեպի ներքև ակտիվ շարժ, ընդ որում այստեղ կար որոշակի ֆլետ, որից հետո այս ուռովենը լինում է ուղղակի ակտիվ կերպով պրաբոյ, եւ ինչպես գիտենք, պրաբոյից հետո գինը դեռ որոշ ժամանակ շարժում է պրաբոյ ուղղությամբ, հնարավոր է որոշակի ռետեստ այս ուռովենը, որից հետո արդեն ակտիվ վաճառքը դեպի ներքև կշարունակվի։ Անցնում ենք S5 time frame-ի, արդեն իսկ այստեղից կարելի է բացել գործարք, այստեղից բացում եմ, ժողովուրդ ջան, Դագոն, սակայն նախորդ գործարքը իրականում վերադարձ էր, այսինքն գինը փակվեց այն կետում, որտեղից որ բացվել էր գործարքը, լինում են նման դեպքեր, նման դեպքերում ուղղակի ձեր գումարը ձեզ վերադարձվում է ոչ մինուս, ոչ պլյուս։ Եկեք այստեղից բացենք եւս մեկը։ Պատրաստենք Դագոն։ Հենց այստեղից էլ կբացեմ գործարքը, քանի որ, ժողովուրդ ջան, արդեն պրաբոյը, ինչպես տեսնում ենք, տեղի է ունենում, այսինքն պրաբոյը ուռովենի եղել է, ռետեստը եղել է ու արդեն գինը պետք է շարժվի պրաբոյի ուղղությամբ, տեսնում ենք ինչ ուժեղ իմպուլսներով է դուրս գալիս գինը նման աշխատանքային կորիդորներից, եւ նման պահերը ուղղակի պետք է որսալ, բաց չթողնել, քանի որ շատ որակյալ գործարքներ կարող եք բացել եւ աշխատել։ Հիանալի է, եկեք այս պահը ուղղակի չեմ ուզում բաց թողնել։ Շատ հիանալի պահ է իրականում, ժողովուրդ ջան, աշխատելու համար։ Եկեք եւս մեկը բացենք, իրականում արդեն բավական աշխատել ենք եւ բավական գործարքներ բացել ենք, սակայն նման հիանալի սիտուացիաները տեսնելուց ես ուղղակի չեմ կարողանում բաց թողնել։ Ովքեր որ կան տելեգրամյան մեր ալիքում, նկատած կլինեն, որ նման սիտուացիաներ ես հաճախակի եմ այնտեղ, նման սիտուացիաների հետ հաճախակի ենք աշխատում, քանի որ նման սիտուացիաները շատ լավ եւ շատ որակյալ գործարքներ են տալիս։ Հիանալի է, ժողովուրդ ջան, դեռ տվյալ սիտուացիայում կարելի է շարունակել աշխատել, բացել գործարքներ, սակայն արդեն մոտենում է մեր երկրորդ աշխատանքային սեանսի ժամանակը, պետք է աշխատենք մեր թիմի հետ, բացենք գործարքներ։ Նրանք, ովքեր որ ցանկանում են, կարող են միանալ, անվճար է, ժողովուրդ ջան, կարող եք միանալ, կրկնել իմ գործարքները։ Շատ լավ աշխատանքային սեանս անցկացրեցինք նաև ձեզ հետ միասին։ Բոլորիդ մաղթում եմ մեծ պրոֆիտ, հաջողություն։